մարզիկները դարձյալ հաջողություն են արձանագրել ոսկյա, արծաթե ու բրոնզե մեդալներով վերադարձել հարազատ մարզ։ Նրանց հետ խոսել է Տաթև Հակոբյանը։ Հայ մարզիկները շարունակում են Հայաստանի պատիվը բարձր պահել միջազգային հարթակներում։ Վերջերս Սպարսկաստանի Իրան քաղաքում կայացած կարատեի միջազգային առաջնությունից մեր տղաները ձեռնունայն չեն վերադարձել։ Եկել են մեդալներով, անհատական մրցաշարերում գրավելով առաջին, երկրորդ, երրորդ տեղերը։ Մարզիչը արդյունքներից գոհ է, հպարտությամբ է նշում տղաների հաղթանակների մասին, բայց միևնույն ժամանակ շեշտում, դեռանելիքներ շատ ունեն։ Երկու ամիս պատրաստվել ենք այս մրցաշարին և բավականին շատ ուժեղ էին երեխեքը։ Ուղղակի մի քիչ կողմնապահություն կար մրցավարական Պարսկաստանի կազմի մեջ։ Շատ հպարտ եմ նրանով, որ մեր երեխաները ունեցան առաջի, երկրորդ, երրորդ, երրորդ տեղերը, Ադրբեջան-Թուրքիան չունեցան առաջի, երկրորդ տեղերը։ Մի ամեն այդ երկրները տարան երրորդ տեղեր տարան, մենք ավելի լավ հանդես եկանք։ Շատ եմ ուրախանում, որ մեր երկրի պատիվը կարողացանք բարձր պահել և ավելի պարտավորացնում, որ ավելի շատ ուժեղ պահապաստեմ երեխաներին։ Իհարկե արդյունքի հասնելը հեշտ չի եղել։ Տարիներ շարունակ Հայաստանը մասնակցել է տարբեր մրցաշարերի, բայց մեդալներ չեն ունեցել, իսկ այս առաջնությունը ապացուցեց, որ պարտություններից հիասթափվել պետք չէ, հակառակը պետք է ամենօրյա մարզումներով ու աշխատանքով հասնել ցանկալի արդյունքի։ 4 տարի մասնակցել ենք տարբեր միջոցառումների, այդ թվում Ճապոնիա, Բուլղարիա, Մոսկվա, բայց չունենք մեդալ և բոլոր պարտությունները մեր համար ավելի ոնց որ պարտավորացնող լիներ և ավելի չհիասթափանք, մի խոսքով շատ լուրջ սկսեցինք ավելի լավ պահապել և այս անգամ մեր երեխաները երևի բոլորը շատ լավ մասնակցեցին, նույնիսկ պարտվողները։ Պարտվողներից կային, որ առաջի մենամարտում նակդաուն են անում, հակառակորդը մի 10 րոպեով ուշագնաց պարկած գետին այդպեսի կադրեր էլ կա։ Իրանում կայացած կարատեի միջազգային առաջնությանը Հայաստանը մասնակցել է 17 մարզիկով։ Տղաները պատմում են մրցաշարից, ում հետ են պայքարել, քանի մարտ են ունեցել և ինչպես ավարտել։ Գրավեցի առաջի տեղը, երեք մենամարտ եմ անցկացրել, որից երկուսը նակդաուն, մեկն էլ առավելությամբ հաղթել եմ։ Ես գրավել եմ երկրորդ տեղը, մասնակցել եմ առաջի ելույթը, ես եմ ունեցել, այդ առաջի բոյս ավարտվել է նակաուտով, երկրորդ բոյս հերեմ ֆինալ։ Գրավել եմ երրորդ տեղը, երկու մենամարտ եմ ունեցել, կպել եմ 16-ից 17 տարեկաների հետ, 75 կիլոգրամների հետ, երկու ռաունդ եմ մենամարտել, առաջին ռաունդում հաղթել եմ ինձանից մի տարի մեծի, երկրորդ ռաունդում պարտվեցի նկատողության պատճառով։ Տղաներն ասում են կարատեն ուժեղների համար է, բոլորն էլ մանկուց են զբաղվում այս սպորտաձևով, սա եղել է հենց իրենց ընտրությունը, իսկ ինչու հենց կարատե, պարզաբանում են իրենք։ Ուժեղների համար է ինքը։ Ես մտածում եմ, որ սա ավելի շատ տղամարդկային սպորտաձև է, շատ կոպիտ ընտրություններ, որ կարատեի գնայի, ոչ մեկինց չի տարել, կարելի ասել, ես տեսել, հավանել եմ և ուզեցել եմ պարապեմ։ Արդեն 7 տարին զբաղվում եմ կարատեով, սիրում եմ շատ։ Այս հաղթանակով տղաներն իհարկե չեն բավարարվելու, առաջիկայում ևս պլաններ ունեն, ապրիլի 24-ին էլ պատրաստվում են մասնակցել Ճապոնիայի բաց առաջնությանը։ Մարզիչն ասում է, այս առաջնությունը ավելի բարդ ու ջանքեր պահանջող է, իրենք էլ հաղթանակներից հետո ավելի քան պարտավորված են զգում, խոստանում է, որ ջանք չեն խնայելու մեդալներով վերադառնալու ու Հայաստանի դրոշը ևս մեկ անգամ բարձր պահելու համար։ Տաթև Հակոբյան, Մհեր Թադևոսյան, մոլորակ։